Իդեալ համակարգը 27 տարեկան է։ Կատարեք շահավետ գնումներ եւ յուրաքանչյուր 100 000 դրամ կնման դիմաց ստացեք քաղաքացիական կտրոն 27 ուղեբերից մեկը շահելու հնարավորությամբ։ Օրերս բարձրագույն դատական խորհուրդը դադարեցրել է դատավոր Աննա Դանիբեկյանի լիազորությունները։ Հիմնավորման մեջ նշվում է, Դանիբեկյանը կոպիտ անփութությամբ խախտել է դատավորի վարքագծի կանոնները, որի հետևանքով ամբաստանյալները, այդ թվում Ռոբերտ Քոչարյանը, ազատվել են պատասխանատվությունից հանցանքի վաղեմության ժամկետն անցնելու հիմքով։ Այս եւ այլ թեմաներ տաղավարում քննարկելու եմ իրավապաշտպան Նինա Կարապետյանց հետ։ Տիկին Կարապետյանց, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահ Կարեն Անդրեասյանը ասում է, որ այս որոշումը, իրենց կայացրած որոշումը, ընդհանրապես մի փոքր կաթիլ է անարդարությունների օվկիանոսում, հասարակության մի զանգվածի մոտ շատ ուրախալի է այս որոշումը, քանի որ սա արդարության վերադարձ է հանրությանը։ Եվ նշում է, որ միայն Ռոբերտ Քոչարյանի գործով չէ, այլ գործերեր են եղել ուսումնասիրման հիմքում, եւ Դանիբեկյանի արածը նրա ձևակերպմամբ հեղինակազրկել է դատական իշխանությունը։ Համեցեք, քանով եք համաձայն։ Տեղի ունեցել այն այս օրերին, Սյանյան, տեղի ունեցել այն, ինչի մասին ես խոսում եմ, այս 6 տարի շարունակ, ու 6 տարի շարունակ ջատագովները, ֆանատները, Նիկոլ Փաշինյանի ու իր թիմի ֆանատները հայելով ման են գալիս բոլոր վիդեոների տակ, հա, բոլոր տեսանյութերի, բոլոր իմ հարցազրույցների տակ։ Խնդրեմ, շնորհավորում եմ, վայելեք այն, ինչը որ պիտի լիներ եւ անխուսափելի էր։ Երբ որ ես ասում եմ, որ միայն ինքնին գործ հարուցել դեռ չի նշանակում, որ գործը իր տրամաբանական ավարտին է հասնում, այսօրվա մասին էր ասում։ Բոլոր նրա, իդեպ ասեմ, որ այս պրոցեսի մեղավորությունը ես միայն Դանիբեկյանի հետ չեմ կապում, միայն վաղեմության ժամկետի հիմքով չի, որ Ռոբերտ Քոչարյանը արդարացվել է։ Ռոբերտ Քոչարյանը, այսինքն պատժից, այսպես ասած, խուսափելա, Ռոբերտ Քոչարյանին նվիրել են, բառացիորեն նվիրել են բանը, արդարացում, այդ թվում նաև սահմանադրական դատարանի որոշման հիման վրա, որովհետև դատախազությունը, այդ թվում նաև գլխավոր դատախազությունը, իր առաջադրած մեղադրանքներով հիմք էր ստեղծել, որպեսզի ինչ որ պահի արդարացում տեղի ունենար, այլ տարբերակ ուղղակի հնարավոր չէր, ու այս ամբողջ process-ին մեղսակից են եւ հանցակից են բոլորը եւ քաղաքական իշխանությունը, հատկապես նրանք, ովքեր այս արդարադատության ոլորտում բաներ են անում, հա, բարեփոխումներ պիտի իրականացնեին իբր, եւ այդ թվում նաեւ քաղաքասարակության ներկայացուցիչները, ովքեր կամ չէին տեսնում, ի վիճակի չէին իրենց, չգիտեմ, մտածողությունը, իրենց պատկերացումները, թույլ չէին տալի նման վերլուծություն անել եւ եզրահանգել, որ սա է լինելու այս ամեն ինչի ավարտը, կամ երկրորդ տարբերակը, այդ նաեւ քաղաքասարակության ներկայացուցիչներ կային, որոնք շատ լավ հասկանում էին, ուղղակի հանցակից էին այս բոլոր process-երի, որպեսզի կարողանան ձևական process ստեղծել, պատրանք ստեղծել, հասարակությանը մոլորության մեջ պահել 6 տարի, տպավորություն ստեղծելով, թե իբր ինչ որ գործընթացներ ա գնում, թե բա 6-ինգ են կանում, թե բա հլը տեսեք ինչ են կանելու, 6 տարի հետո կանգնում են, ասում են մեր բանը, քանի 86 տպա ն Անդրեասյան, հա, 86% 6-ինգված համակարգ ունենք, ամեն ինչ լավ ա, ամեն ինչ process-ը, սահմանադրական դատարանին հարցեր չունենք, սահմանադրական դատարանը բարեփոխված ա, խնդիր, ոնց էին ասում, ինչն ա փակված, ճկնաժամը այլևս լուծված, ԲԴԽ-ի ճկնաժամը լուծված էր, բոլոր ճկնաժամերը լուծված էին, մեկ էլ հանկարծ պարզվում ա, կամ մի հատ դատավոր, մի հատիկ դատավոր, նորից եմ ասում, Ռոբերտ Քոչարյանին արդարացում տվել են բոլորը միասին բանով, մարտի 1-ով, այսինքն այն ինչ որ իրանք էսօր խոսում են, հա, իբր մարտի 1-ով Դանիբեկյանն ա բան արել անարդարության ինչ որ, կամ չգիտեմ, զանցանքներ, հանցագործություններ գործել, դա այդպես չի,
Դանի Պեկյանը ընդամենը սահմանադրական դատարանի որոշումն է կյանքի կոչել կամ ի կատարածել, ուրիշ ոչ մի բան չի արել։ Իսկ այս 14 միլիոններ ինչ է, այս ձևական գործնել ուղակի ստեղծվել է նրա համար, որպիսի կարողանային կալանքի հարցը լուծել Ռոբերտ Քոչյան, ուրիշ ոչ մի բան։ Բայց օրինակ իշխանական պատգամավորներից մեկը նախորդին մեր տաղավարում էր, ասում էր, որ Դանի Պեկյանը շատ խոշոր գումար է վերցրել։ Մի հատ անունն էլ կասեք։ Հովիկ Աղազարյան։ Հովիկ Աղազարյանն ով է լուրջ ընդունում։ Լավ, եթե մարդը պատգամավոր է, եթե մարդը նման հայտարություն, ես շարունակում եմ մնալ պատգամավոր, այդքան իրա, չգիտեմ, ոնց ասեմ, որ եթերային հարմար բառ լինի, իրա այդքան ամեն ինչով հանդերձ շարունակում ամենալ պատգամավոր, ենթադրում եմ, որ այդ մարդու ադեկվատության, այդ մարդու, չգիտեմ, գործունակության, իրավունակության վրա կասկածներ չունեն։ Հետևաբար, հարց առաջին, արդյոք քրեական գործ հարուցվելա դրա իր հայտարարության կապակցությամբ։ Տալիս եմ, ես տալիս եմ հենց հիմա հայտարարություն հանցագործության մասին։ Տիկին գլխավոր դատախազ, ինչ էր անունը, Աննա Վարդապետյան, անձամբ ձեզ տալիս եմ հայտարարություն հանցագործության մասին։ Առաջին կետերմի եթերում ես էլ եմ լսել, տառապանքով լսել եմ, որովհետև դա լսել հնարավոր չէ, բայց ինչևէ, դեպուտատ մարդը հայտարարել է, որ Աննա Դանիբեկյանին ինքը 100% համոզված է, հələ մի բան լասեց 100% համոզված չլնեի, այտենց բան չի ասի, մի քիչ կասկածի տեղ կթողնեմ, պնդել է, շարունակում է պնդել, որ 100% անոց Աննա Դանիբեկյանին փեշով փող են տվել, ու կամ այտենց մի բան ձևակերպումների մեջ է տեղական չի։ Հիմա կամ հանցագործ բանը, քրեական գործ պիտի հարուցվի Աննա Դանիբեկյանի վերաբերյալ, միջնորդների վերաբերյալ, Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ, փող ստանալու կապակցությամբ, արդարադատության միջամտելու կապակցությամբ, կամ քրեական գործ պիտի հարուցվի Հովիկ Աղազարյանի վերաբերյալ, հաշվի առնելով, որ առանձնապես ծանր հանցագործության մեջ է մեղադրում կամ ակնարկում է մեղավոր լինելու մեջ Տիկին Դանիբեկյանի նախկին դատավորին, կամ եթե այս երկու պրոցեսներից որևիցե մեկը չեղավ, քրեական գործ պիտի հարուցվի գլխավոր դատախազի վերաբերյալ, որ ինքը միջև այսօր, քանի ժամ անց է, մոտավորապես մի 24 ժամ անցած կլինի, 24 ժամ անց այսպիսի հանցագործության մասին հայտարարություն է արվել, եւ որևէ քրեական գործ, որևէ պրոցես դեռևս չի սկսվել։ Տեսեք, Կարեն Անդրեասյանը ասում էր, որ Դանիբեկյանը հեղինակազրկել է դատական իշխանությունը։ Նախ հարց ունի այդ վստահ հեղինակությունը այսօր դատական իշխանությունը թե ոչ, եւ ավելին, եւ նշում է, որ անգործություն է արել։ Ամենակարևորը, որ խորհուրդը գտել է, որ պետք է նրան զրկեն փաստորեն դատավորի դատավոր լինելու հնարավորությունից, Տիկին Դանիբեկյանը թույլ է տվել, դա պատշաճ քայլերի բացակայությունն է, ոչ թե դիտավորությամբ մի չի մասնակցել նա նիստերին, այլ չի կանխել, որ նիստերի ձգձգումը արհեստական տեղի չունենա։ Որպեսզի ինչ-որ մի բան արժե զրկվի, այդ արժեքը պիտի գոյություն ունենա։ Դատական համակարգի նկատմամբ վստահությունը Հայաստանում չի եղել, չկա ու դեռ երկար ժամանակ ցավալիորեն, շատ մեծ ցավով եմ ասում, որովհետև արդարադատության համակարգը միայն դատարանը չէ, ընդհանրապես արդարադատության համակարգը այն համակարգն է, որը պիտի պահի ու պահպանի մեր երկրի անվտանգությունը, այդ թվում նաև բոլորի մասերով մեր անվտանգությունը, որտեղ երբ որ խոսում են կոռուպցիայի մասին, կոռուպցիայի դեմ դեպուտատը Հովիկ Աղազարյանը չպիտի պայքարի, որտեղ ինքը չէլ կարա պայքարի, կոռուպցիայի դեմ պիտի պայքարի արդարդացյան համակարգը, բանակում բաների դեմ, հա, այդ չարաշահումների դեմ, կամ չգիտեմ, այդ ինքնասպանությունների, այդ սպանությունների, այդ ամեն ինչի դեմ պիտի պայքարի արդարադատության համակարգը։ Մենք չունենք այդ համակարգը, դրա համար այս ողորմելի վիճակում ենք, դրա համար այդ թվում նաև տարբեր Հովիկ Աղազարյանների բաների, դուք ասեք, Աննա Վարդապետյանի վերաբերյալ, ոչ թե Դանիբեկյանը, չեմ սխալում, հենց Վարդապետյանի վերաբերյալ քրական, Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ քրական գործեր չեն հարուցվում, այդ դա է, որ մեր անվտանգությունը դնում է բանի տակ։ Հեղինակություն պիտի ունենաս, ռեզյումե, հեղինակություն պիտի ունենաս, որ կորցնես, եւ սա, ես կարծում եմ, գիտեք, ինչ որ իմաստով նաեւ դիտավորություն կա, ես սա ասում եմ արդեն 6-րդ տարին ասում եմ, արդեն հոգնել եմ ասելուց, ինձ թվում է լսարանն էլ հոգնել է լսելուց, բայց մեմնա պիտի կրկնեմ, երբ արվում են այսպիսի գործողություններ, որոնք քայքայում են մարդկանց մեջ վստահությունը, առ պետական մարմիններ, առ ինստիտուտներ, առ պետություն ու պետականություն, սա ձևավորում է հասարակության մոտ նիգիլիզմի միտքը, գաղափարը, երբ մարդիկ չեն ընդունում, երբ մարդիկ վանում են, արհամարում են, անտեսում են պետությունը ու պետական համակարգերը, կարևոր չեն դարձնում պետական համակարգերը, սա արվում է մեր պետականությունը քայքայելու նպատակով, ու այդ քայքայման պրոցեսի մեջ, պարոն Անդրեասյան, ես մեղադրում եմ նաև ձեզ, նաև դուք եք մեղավոր, ասում եք դադարեցրեք համազգային մուննաթը դատական իշխանությունից, ի հարցազրույց այսպես է եզրափակում։
դադարեցրեք մուննաթ գալ։ Որպեսզի դադարեցվի մուննաթ գալը, պարոն Անդրեասյան, ձեր ԲԴԽ-ն չպիտի քվեարկեր 6 կողմ 3 դեմ մնացական Մարտիրոսյանի նման դատավորի վերաբերյալ, որպեսզի նա դառնա հակակոռուպցիոն դատարանի դատավոր։ Դուք պիտի այնպեսի համակարգ, այնպեսի վեցինգ անեիք, որ այսօր չնստեիք նվնվալով պատմեիք, թե բա մի հատ Աննա Դանիբեկյանը կարողացել է դարակազմիկ մարտի 1-ը բանը փուրը տա ու Ռոբերտ Քոչարյանն ազատության մեջ պահի։ Բա այդ ինչ վեցինգ է կարը, պարոն Անդրեասյան, այդ ինչ վեցինգ է կարը, Գասպարյան Վովան դուրսնա, Լովան ինչ էր ազգանունը, Երանոսյան Լևոնը դուրսնա, Սերժ Սարգսյանը դուրսնա, Քոչյանը դուրսնա, բա այդ ո՞ր մասն եք դուք վեցինգ արել։ Ախ ո՞նց է ստացվել, որ 86%-ը ոչ մի նախկին այսպես ասած չակերտավոր, ոչ մի նախկին չի հայտնվել այդ ձեր 6-ից 80% դատավորների մեջ։ Ոնց է ստացվում, որ նրանց է ուղում խոսքը, ասում է, դուք ոչ միայն չեք կարողացել թալան իրականացրել, ոչ միայն կարողացել եք թալան իրականացնել, այլ այնպես է կարել, որ թալանի հիմքերը խորը վերացել են։ Լավ են արել, լավ են արել, աչքի թայնելն էլ հանել են, որովհետև դուք պիտի կազմակերպեիք այս պրոցեսը այնպես, դուք եք իշխանություն, դուք պիտի կազմակերպեիք պրոցեսը այնպես, որ անխոցելի լիներ, որպեսզի դուք չբացեք մարտի 1-ի գործը այն պարագայում, երբ որ վստահ չեք, որ այդ համակարգը տենց չի աշխատելու։ Դուք եք մեղավոր, պարոն Անդրեասյան, դուք, անձնապես դուք եւ մնացած բոլոր նախարարները, մնացած բոլոր պաշտոնյաները, ովքեր այս պրոցեսին, այս պրոցեսը ներկայացրել են։ Նորից պիտի վերադառնամ, մեղավոր են ոչ միայն պետական պաշտոնյաները, այլ նաեւ քաղաքասարակության այն մարդիկ, ովքեր որ իմացել են, թե ինչ է տեղի ունենում, շատ լավ հասկացել են, թե ինչ է տեղի ունենում, բայց շարունակել են ձևական առումով, այսպես փոքր քննադատություններ, փոքր տենց քննարկումներ, քննադատական ինչ-որ մտքեր արտահայտել, բայց մեծ իմաստով պահել են, պաշտպանել են ու պահպանել են այս իշխանության թիկունքը։ Ինչ է կարծում, ի՞նչն է պատճառը։ Տեսեք, տեսակետ կա, թե նախկին բարձրաստիճան իշխանություններին ոչ թե բանտում, այլ քաղաքական դաշտում պահելը, նրանց ներկայությունը քաղաքական դաշտում լինելը օգտակար է հենց գործող իշխանության համար, որտեվ գործող իշխանությունը նախկինների վերադարձով վախեցնում է հասարակությանը եւ դրանով պահում որոշակի բարձր վարկանիշ։ Իրենք շատ ավելի ուրախ կլինեն, անձնապես Նիկոլ Փաշինյանը ավելի քան համոզված եմ, շատ ուրախ կլիներ, որտեվ ինքը вот этот мелкий манер վրեժարուի տենց փուճուր ինչ որ բան ունի էլի մեջը, որ կարողանար օրինակ բանին Ռոբերտ Քոչարանին տեսնել, նենց չէ որ Ռոբերտ Քոչարանի աչքի լուսնա, ես ամենամեծ կռիվը իմ հենց դրա մեջ է, որ որևէ մեկը հերարյա Ռոբերտ Քոչարանի անազատության մեջ չի հայտնվել, ավելին ասեմ, ես կարծում եմ, որ այս ոչ թե միայն մարտի 1-ով քրական գործ պետք է հարուցված լինի շատ վաղուց եւ հիմնավոր, ավելի նորմալ քան է արվել այս, այլ նաեւ էլեկտրոցանցերի վաճառքի հետ կապված գիտեմ, ասեն։ Չեն միջամտում դատական իշխանության գործերին, շատ հստակ են ասել։ Ժողովրդավարական երկիր ենք, այնտեղ չպետք է միջամտվի դատական իշխանությանը եւ այլն եւ այլն, եւ ավելի լավ է օրինակ Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը լինեն ազատության մեջ, քաղաքականությամբ զբաղվեն, բայց Հայաստանը լինի դեմոկրատական դատական իշխանություն։ Այդպես են դատականներ են հնչում համար ավելի լավ։ Ում համար ավելի լավ։ Իրանց համար, իհարկե իրանց համար ավելի լավ է։ Առանձին մեխանիկ երբաներ, բայց իհարկե, բայց ասեմ, որ հասարակության այլևս Սևու սպիտակի վրա, Սևու սպիտակով չի կերակրվում, բառացիորեն չի կերակրվում։ Իրենց կեղծիկ կեղծ բարեփոխումների, որոնք որ բերեցին մեզ այս վիճակի հասցեցին, դրանց էլ այլևս չի վստահ։ Հիմա սպասեք նոր բան, նորամուծությունների։ Հիմա իշխանությունները մտածում են, ասում են, ի՞նչ է, կուզեիք, որ վարչապետի ուղիղ այսպես որոշումով ունեի զրկում տեղի ունենար, բանտարկումներ տեղի ունենա։ Այդտեղին Կարապետյանց ինչպես։ Չէ, Սիրանուշ ջան, ես ուզում եմ, որ մենք ունենանք այնպիսի համակարգ, որը ժամացույցի պես կաշխատի եւ պատասխանատու ենթարկվում ոչ միայն նախկինները, այլև ներկաները, ովքեր կոռուպցիայի մեջ խեղդված ու թաթախված էին։ Մենք բազմաթիվ գործեր տեսանք վերջին տարիներին, որ հենց իշխանության ներսում եղել են։ Օրինակ Դավիթ Սանասարյանի գործը, ի՞նչ տեղեկություններ կա Դավիթ Սանասարյանի գործից։ Քնեցված է։ Դե բասմա, դե ջերմ բարևներ ձեզ բոլորիդ։ Էլ ի՞նչ կա։ Մարդկանց կալանավորեցին, այդ թվում նաև Մանդահասյանը, տարբեր էսպես հայտարարություններ եղել են։ Է, վերջը, վերջը հիմնավորեցին, ապացուցեցին, ազատազրկեցին, պատասխանության ենթարկեցին։ Հիմա կարելի է ստեղ Նիկոլ Փաշինյանի նման ասել ցամփ, այսպես հասկանում եք, ինչքան
ինչքան ծիծաղելի է, ես ապշում եմ, զարմանում եմ այն մարդկանց վրա, որ դեռ շարունակում են այս իշխանություններին սատարելով, չնայած մեծ մասը ճնշող մեծամասնությունից հավատացած են, որ այլևս սատարում չունի այս իշխանությունները, բայց ցավում են, որ դեռ հնարավորություն չի ստեղծում այս մարդկանց խելոք տուն տանապճա, չնայած տուն ճանապարհով պիտի չավարտվի, ես համոզմունք ունեմ, որ այս իշխանությունները պատասխանության պիտի կրեն, որովհետև եթե նախորդ իշխանությունները հանցավոր էին ու բառացիորեն մարդիկ ասում են, այ մարդ բոլորը մեր կլիենտներն են, բոլորը մեր թրի տակով անցնողներ են, ինչ էր Մելիք Ադամյան 26 էր, ինչ էր Մելիք Ադամյանով մեր ինչքան ուզեն կխփենք, ինչքան ուզեն կխփենք, այդ սաղ թեմաներ մարդիկ ազնվորեն սրիկային, բայց ազնվորեն այդքան բան ասում են, սրանք կրկնապատիկ ու հազարապատիկ սրիկային, որովհետև իրենք ուրիշ լոզունգներով են եկել, իրենք եկել են հասարակությանը խափելով, հասկանում եք, իրենք եկել են խոստումներով, որոնցից եւ ոչ մեկը իրապես չեն կատարել, չկատարեցին քաղաքական կամք, չկար ունակությունը, չներեց, ինչն էր պատճառը, բաբալշումը ֆակտ բացարձակ կյական չի, ինչի չարեցին, փաստը մնում է փաստ, որ չեն արել, չեն արել եւ վերջ, այլ տարբեր բարեփոխումները, մի մասը ես ի սկզբանե 18-րդ թիվն է, 18 թվականից ասում եք, կամ դուք կոտրում եք համակարգը, հանցավոր համակարգը, արդարդացության ոլորտի մասնավորապես հանցավոր համակարգը կոտրում եք ու նորն եք ստեղծում, օգտագործելով են գործիքակազմը, որը ձեզ թույլ է տալիս, վեթինգի, դատավորների վեթինգի արդյունքում, դա պիտի լիներ քաղաքական գնահատականի, դա պիտի լիներ լուստրացիայի, պարտադիր, պարտադիր պիտի լիներ լուստրացիա, հասկանում եք, անցելա պատերազմից, չէ, 18 թվականից հետո անցել արդեն որտեղ, 6-ն է, 7-ն արդեն չենք էլ հիշում որ տարին անցել, միչև հիմա ասում են, որ տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներ Հայաստանի Հանրապետությանը չեն ծառայում, անմեղսունակ են, հասկանում եք, դա դեգեներազմիզմի ինչ որ դրսևորում է, աներ լուստրացիա, աներ բոլոր չհամապատասխանողներին, հաներ ու Ավտոնը, եթե հիշում եք 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովով էր ձևավորվել, որը զեկույց ուներ, որը կարծես պիտի մանրամասներ հաղորդեք, եւ զրո տեղեկություն, եւ զրո գործողություն, եւ զրո արդյունք, արդյունքում այն մարդիկ, այն գեներալները, որոնք պիտի պատասխանատվություն կրեին պատերազմում պարտության համար, այդ մարդիկ, ովքեր այդ նույն մարդիկ, այդ նույն գեներալները, այդ պատվազուրկ գեներալները, որոնք պարտվեցին պատերազմում, այդ նույն պատվազուրկերը թուղթ ստորագրեցին, բան արեցին, Նիկոլ Փաշինյանի ինչ էր հերացումը, հա, հերացումն էին պահանջում, բայց այնքան պատվազուրկ էին, որ հետո Նիկոլ Փաշինյանի ձեռքից պաշտոն են ընդունել, հասկանում եք պատվազրկության աստիճանը, ու մի հոգի չի եղել, բազմաթիվ այդպիսի մարդիկ կան, հասկանում եք ինչ աստիճան էին մեզ ստորացրել, ցածրացրել, նվաստացրել, ու մեր հասարակության, ես հուսով եմ, մեր հասարակությունը այս ամեն ինչից չի հիասթափում ու հուսահատվում, մեր հասարակությունը ուղղակի ճիշտ կարողանում է գնահատել, որովհետև մենք չենք կարող հուսահատվել, հիասթափվել, որովհետև մենք ունենք մի հատ պետություն, մի հատ, ուրիշը չունենք, հասկանում եք, շատ ուժեր պետություն ունենք, որին տարբեր կողմերից ուզում են ուղղակի խժռել, ամենատխուր մասը դա ներսից այս ստոր վարքագիծն է, որը ներսից է դրսևորվում, քայքայիչ պրոցեսները, մեր հասարակությունը պիտի ուղղակի իրան սթափ գնահատի, մենք պիտի հասկանանք, տեսնի այդ փոքր սեղմված ժամկետում, կար ժամանակում ինքը տեսավ այն բոլոր այլանդակությունն ու այլասերվացությունները, որոնք մեր երկրում եղել են, որոնք տեսանելի չեն եղել, սա պիտի գնահատական ձևավորի մարդկանց մոտ, ու այն պահին, երբ որ հնարավորություն է լինելու փոփոխությունների գնալու, ընտրությունով կլինի, չգիտեմ, փողոցի պայքարով կլինի, ինչով որ կլինի, երբ որ հասկանաք, երբ որ զգաք, որ հիմա արդեն գնահատման պրոցեսն է գնում, պետք է հասարակությունը իրա հստակ դիրքորոշումը հայտնի, տեսակետ կա, որ Դանի Բեկյանի վրա կանգ առնելով եւ նման որոշում կայացնելով, ըստ էության փորձեցին գտնել քավության նոխազ, որովհետեւ գիտենք հանրային արձագանքը շատ այսպես կոշտ էր վերջին շրջանում, իդեպ իշխանության ներկայացուցիչներն էլ մեր տաղավարում ասում են, այո, կա արդարության մեծ դեֆիցիտ զգացման, մալադեց, նոր են հասկացել, շատ ուզիչա, ես այլ տարբերակ ունեմ, ես խորին այսպես համոզմունք կամ այդ էսենց հիմնավոր կասկածներ ունեմ, որ Տիկին Դանիբեկյանը արեց այն, ինչ որ պիտի աներ, եւ իրա հիմա տուն ճանապարելու ժամանակն է եկել, մավրը արեց իր սև գործը, մավրին ժամանակն է տուն ճանապարելու, այս սա է ինչ որ տեղը, բայց ոչ էլ կարա դիմումի համաձայն փողեր քնար տուն, պետք էր այսպիսի գեղեցիկ պրոցես, ես չեմ կարող սա հիմնավորել, բայց ներքին այսպիսի կասկածներ ունեմ, հիմնավոր կասկածներ ունեմ, որ սա կազմակերպել է ուղղակի այսպես Տիկին Դանիբեկյան տուն ուղարկել, որտեւ մարտի 1-ի հետ կապված, լավ, ես ուրիշ հարց տամ, տեսեք,
մեր օրենսդրությունը պահանջում է, որպիսի այն բոլոր դեպքերում, երբ որ կասկած կա, որ դատավորի վրա կարող է ճնշում լինի, դատավորի հետ կապված պետք է ապահովել մաքսիմում իր անվտանգությունը։ Ես հարց եմ տալի, արդյոք Տիկին Դանիբեկյանի անվտանգությունը ապահովված է եղել, որպիսի Տիկին Դանիբեկյանը ճնշումների տակ չհայտնվի։ Ես շատ կասկածներ ունեմ, որ կամ չի արվել, կամ ուղիղ հակառակ պրոցեսն է եղել։ Պարչի Թեովա Տիկին Դանիբեկյանի վրա ինչ տեսակի ճնշումներ գործադրել։ Կարող էր կամ գործադրել, այսպես նեք ձևակերպեք։ Հետևաբար, երբ որ Տիկին Դանիբեկյանի վրա այն էս պրոցեսը գցում, մի հատ հիշեք էլի, միայն Տիկին Դանիբեկյանը, դա առնվազն ազնիվ ու պարկեշ չի, որովհետև պետությունը ինքը ուներ իր ֆունկցիաները ու պարտականությունները պաշտպանել ու պահպանել այն դատավորին, որի վարույթի ներքո գտնվում էր այս տեսակ ծանրագույն, իսկապես ծանրագույն ու կարևորագույն գործը։ Պարոն Անդրեասյան, ԲԴԽ-ի նախագահ, արել էս այդ գործը, ապահովել էք, որտեվ ԲԴԽ-ի ֆունկցիան միայն պարժել ու նակազատի պրոցեսը չէ։ Պարոն Անդրեասյան, ձեր ֆունկցիայի մեջ, ձեր ուղիղ պարտականությունների մեջ մտնում է նաև պաշտպանել դատավորներին իրանց անվտանգության ապահովման հետ կապված որոշումներ կայացնել։ Ինչ եք արել, որ Տիկին Դանիբեկյանը իրան մաքսիմում ապահով զգա։ Ես վստահ եմ, որ առանձնապես ոչ մի բան չեն արել։ Հիմա միտքս գնաց կորավ, պատահիճ եսա կհիշեմ հարցը որներ, մի հատ կհիշացնենք։ Որքավության նոխաս դարձրեցին Աննա Դանիբեկյանին, դուք ասում եք, որ ես խիստ կասկածներ ունեմ, որ սա ուղակի, հա, հիշեցի ինչ պիտի ասեի։ Հիշում եք, թե ինչ ելույթներ ունեմ նաև մեր ռազմավարական բարեկամ մի այլ կարգի մեծ եղբայր երկրից, սկսած նախագահից, վերջացրած այն մնացած տակը, Ռոբերտ Քոչյանի քիմիական կապերի հետ, չգիտեմ ինչերի հետ կապված։ Դա պարզ է, որ ճնշումներ կարող էին լինել եւ լինելու էին։ Այնպես որ ես նաև մեծ հոգու խորքում կասկածներ ունեմ, հաշվի առնելով որոշ բաների, տուժողների, ներկայացուցիչների երկար ժամանակ բացակայելը բաներից, հենց սկզբից բացակայելը դատարանի դահլիճից, իրենց վարքագիծը, ինձ հուշում է, որ պատահականություն չի եղել այս որոշումը, որ Աննա Դանիբեկյանի գուցե, չգիտեմ, ինչ որ պրոցեսներ եղել են ճնշման հետ կապված, որը ես չեմ բացառում, շատ շատ հնարավոր է, բայց նաև կարծում եմ, որ Տիկին Դանիբեկյանը այն մավրնա, որ ասել մուտք գործ արեց, հիմա սիրուն տուն ճանապարհը, տենց մի քիչ բանով էլի, որ հուզական ինչ որ բան լինի, որ անպայման ասեն հլը տեսեք, մի մասը կասի լավ արեցին, վերջ մարտի 1-ը փակված է դատավորը, պատժված է, այսքան մյուս կեսը ներողություն, մյուս կեսը կասեն, ինչ մեղք էր Տիկին Դանիբեկյանը այդքան չարչարվեց, օրենքի տառին համապատասխան ամեն ինչ արեց, պետք իրան պաշտպանել, իրան սատարել։ Այսինքն նոր բան եմ վերում, դիսկուրս եմ վերում հարթակ, այնինչ իրականության մեջ ուղղակի ես ունեմ ներքին այսպիսի կասկածներ, որ այն ինչ որ պիտի լիներ, դա էլ եղել է։ Իսկ ինչու հիմա Տիկին Կարապետյան, ասել որ ժամանակ է անցել, բայց դե հիմա պիտի տուն գնա, всё հոգնել է մարդը։ Մարդու սիրուն տուն են ճանապարհում, առաջ թոշակի են ճանապարհում, տենց բանտիկով բանով, հիմա էլ բան են անում, հիմա էլ տենց մի թեթե որոշում են ընդունում։ Սա զսպաշապիկ դատավորների չի լինի այս որոշումը։ Դե ամբողջ ԲԴԽ-ի վարկագիծը հիմա հենց զսպաշապիկ է։ Ներարյան մեր այն ազգանունը չեմ հիշում, Դավիթ ազգանունը չեմ հիշում, կներեք, համանդրական դատարանը իր վերաբերյալ բան որոշում կայացրեց, որ վերջին խոսքից մարդուն զրկել են, պաշտպանվելու իրանքից են մարդուն զրկել, հնարավորություն չեն ստեղծել, հա, արեստականորեն բոլոր միջոցները ձեռնարկել են, որպեսզի դատավորը պաշտպանվելու հնարավորություն չունենա։ Այսինքն այդ աստիճանին հասել մեր բարձրագույն դատական խորհուրդը, այդ է իրանց պատկերացումը։ Իրանց պատկերացումը արդարադատության այս իշխանությունների, որ պատկերացնիկ ինչի մասին է խոսքը գնում։ Նորից վերադառնամ Ջանգիրյան Գագիկի խոսքը բանի հետ, այն Վարդազարյան Ռուբեն Վարդազարյանի հետ կապված, այն բանը, գաղտնալսումը, կապ գաղտնալսումը չէ, ձայնագրությունը, որ հրապարակվեց, այդ է ձեր պատկերացրած բանը, օրենքի տարին համապատասխան։ Պարոնեք դեպուտատներ, այդ որ սրտնեղված ասում եք, բա արդարությունը տեղի չունեցել։ Որպիսի արդարություն տեղի ունենար, Գագիկ Ջանգիրյանի վերաբերյալ քրեական գործ պիտի հարուցեն, մարդը բերանացի, բառացի, ասումա, դու այս թողտը ստորագրի, աղբյուր ջան, ես քո վրա ինչքան քրեական գործ կա, սաղ կփագեմ։ Բառացի մարդը ասում է, որ միջամտելու է արդարդատության այդ ամբողջ պրոցեսի մեջ։ Մարդը հանցագործություն արի, ինչ են անում իրանք, ասում են մի դիմում գրի, սիրուն սուսփուս թող գնատուն, շնորհակալ ենք, մավր, դու ես քո սև գործը արեցիր, ինչքան արեցիր հերիքա, մի մավրն էլ դու ես, դավայ գնատուն։ Ու սենց իրանք բոլորի հետ կապված քրեական գործեր չեն հարուցում, յուրայինների նկատմամբ քրեական գործեր չեն հարուցում։ Տրամաբանության մեջ հետեւյալն է, եթե իսկապես արդարդատության դեմ պրոցես է տեղի ունեցել, դա պիտի դադարեցմամբ չլիներ, դա պիտի քրեական գործ հարուցված լիներ։ Նորից ասում եմ, ձեր եթերում Հովիկ Աղազարյանի արած հայտարարության հիման վրա երեք տարբերակ կա։
կամ Դանի Բեկյանի վերաբերյալ քրեական գործ եւ ոչ միայն Դանի Բեկյանի, Դանի Բեկյանի միջնորդների, փողտվողների, շահառուների, մնացած բոլորի այդ մի գործնա, որը պիտի հարուցեք քրեական գործ, երկրորդ տարբերակը Հովիկ Աղազարյանի վերաբերյալ քրեական գործ պիտի հարուցվի, որովհետեւ մարդը առանձնապես ծանր հանցագործության մեջ մեղադրելա մի խումբ մարդկանց, եւ երրորդ տարբերակը, եթե այս երկուսից որևէ մեկը տեղի չունենում, ուրեմն գլխավոր դատախազ Աննա, ինչիանա, Վարդապետյանի վերաբերյալ պիտի քրեական գործ հարուցվի։ Սպասենք զարգացումներին, շնորհակալ եմ Տիկին Կարապետյան։ Ես եմ շնորհակալ, առանձնապես ոչ մի բանի մի սպասեք, որովհետև ոչինչ էլ չի լինելու, միջև իշխանությունները չփոխվեն։ Հիշեցնեմ, տաղավարում զրուցում էի իրավապաշտպան Նինա Կարապետյանցի հետ։